Այսօրվա խաղը սպասարկում է Արտակ Սիմոնյանի գլխավորած մրցավարական անձնակազմը, առաջին օգտական Արթուր Գդելյան, երկրորդ օգնական Գևորգ Շահկալդյան, չորրորդ պաշտոնյա Արթուր Սաֆարյան, տեսուչ Արշակ Կնյազյան և խաղի պատվիրակը Վահան Բերակչյանն է։ Հանդիպումը մեկտարկեց և ուրարտուի ֆուտբոլիստները գնդակով են հիմա, Էդվարդ Կապոդո, Գանձասար Կապանի նախկին ֆուտբոլիստն է գնդակով, որը Հայաստանի առաջնությունում հանդես գալու մեծ փորձ ունի և հայտնի են նաև Կապանյան թիմում իր ելույթներով, անմիջապես գրոհի է անցնում Ուրարտուն, Եվգենի Կոբզար շատ լավ անցում է ձեռնարկել հարված և Գևորգ Կասպարովը տիրեց գնդակին, փոխանցում Տուգանայի հրապարակ Սեմյոն Սինյավսկի, Հակոբյանը թողում է գնդակը Կոբզարին, դե հարված, բայց ակնհայտ է, որ կար այստեղ խաղից դուրս վիճակ, Սեմյոն Սինյավսկին Լորի հետ խաղում Անկյունայինի խաղարկումից հետո գոլ խփեցին, ինչպես նաև Շիրակի հետ խաղում Վեյմար Անգուլո, առաջին վտանգավոր հարվածը Կապանյան թիմի կողմից, շնորհիվ Արման Հովանիսյան, ձախից ունի տարբերակ, խաղաց Գևորգ Կոհան, 1 մետրանոց հարվածի իրավունք և խախտեց կանոնները Ռոբերտ Դարփինյանը, հրաշալի հնարավորություն է ստացել Գանձասար Կապանը բացել ու հաշիվը, հա, ինչքան գրագ է խաղաց այստեղ Գևորգ Կոհանյանը, բոլորը սպասում էին, որ նա պատասխան փոխանցում է կատարելու, և այսպես Հարությունյան թե Հայրապետյան, հարված և գոլ, Գեղամ Հարությունյան 1-0, Գանձասար Կապանը բացեց հանդիպման հաշիվը, և սա շատ գերազանց մեկնարկ է Գանձասար Կապանի համար, չմոռանանք, որ 11 մետրանոց հարվածի իրավունք վաստակեց Գևորգ Կոհանյանը, իսկ հարվածը իրականացրեց Հարությունյանը, ոչ մի շանս չթողեց այստեղ Արամ Հայրապետյանին, և հաշիվը բացված է, հիմա Գանձասար Կապանի համար բավականին հարմարավետ իրավիճակ է ստեղծվում, թիմը կշարունակի հանդես գալ երկրորդ համարով հակագրողներով ու կսպասի Ուրարտուի սխալներին, Ուրարտուն հիմա ստիպացույնը քաղել ստանդարտներից, քանի որ խաղից չի ստացվում, ահա և գնդակը դարպասում է, Ուրարտուն օգտագործեց ստանդարտ խաղարկումը և քիչ առաջ նշածս գործոնը աշխատեց, 1-1, տեսնենք թե ով դարձավ գոլի հեղինակ, կրկնապատկերը Եվգենի Կոբզարի հերթական գոլային փոխանցումը վերջին հանդիպումներում արդեն երրորդ անգամ, և Սեմյոն Սինյավսկի, Սինյավսկին դարձավ գոլի հեղինակ, 1-1, Ուրարտուի Դարփինյանն էլ դարձել է Ուրարտուի հիմնական կազմի ֆուտբոլիստ, հատկապես այն բանից հետո, ինչ թիմից հեռացավ Վահագն Այվազյանը, վտանգավոր հակագրող է, փոխանցում ձախ Ազոկար և Գևորգ Կասպարով, գերազանց հարգելի ֆուտբոլասերներ, վերադառնում ենք Երևանի ֆուտբոլի ակադեմիա, որտեղ Հայաստանի բարձրագույն խմբի առաջնության 13-րդ տուրի շրջանակներում ուժերն են չափում Գանձասար Կապանն ու Ուրարտուն, առաջին կեսից հետո հաշիվը հավասար է 1-1, հաշիվը բացեց Գանձասար Կապանը, Գեղամ Հարությունյանը հստակ իրացրեց Գևորգ Կոհանյանի վաստակած 11 մետրանոցը, իսկ Ուրարտուն պատասխանեց Սեմյոն Սինյավսկիի դիպուկ հարվածով, նա փոխանցում կատարեց Յուրիցակ Գրգեցին, Ասոկար լա փոխանցում էր և 2-1, առաջ անցավ հաշվի մեջ Ուրարտուն, փայլում փոխանցում կատարեց Խուան Ասոկարը և կրկին Սեմյոն Սինյավսկիի, անորսալի է այս հարձակվողը և դուբլե ձևակերպում կրկին գլխի հարվածով, ու Գանձասար Կապանը հայտնվում է բավական բարդ իրավիճակում, ահա, Խուան Ասոկարը բարձրացրեց գլուխը, նկատեց թիմակցին և պաշտպանության կենտրոնում ինչպիսի բաստողում է ունենում Գանձասար Կապանը, չներեց Սեմյոն Սինյավսկին, եվս մեկ անգամ տեսնեն կրկնապատկերը, կարծես Նրանյանն էր հսկում, հետո բաստողեց Սինյավսկին ու հարձակվողը մոտ տարածությունից ու Ազոկարը առաշտության ենց մեկնարկին մոտեց միացան Ուրարտուին, վտանգավոր էր հիմա շրջադարձ հարված Գեղամ Հարությունյանի կողմից, բավական 64 րոպե անցել է խաղի մեկնարկից, Կոբզար հարված դարպասածող, կարող էր գոլի հեղինակ դառնալ Եվգենի Բուդնիկը, որը քիչ առաջ էր մտել փոխարինման, ինչ շքեղ գոլ կլիներ, եթե գնդակը հայտնվեր դարպասում, ստահ հաղթանակ է տոնում
թեև ընդամենը նվազագույն առավելություն ունի այս պահին։ Բեյմար Անգուլո լավ փոխանցում է, Ռամիրեսը հեռացրեց գնդակը, գրոհը չի ավարտվել, Քոչարյան եւ Անդրանիկ Քոչարյանը համարձակվեց վրիպել այս Արարատ Արմենիային, հաղթել է Շիրակին, Վիբեթ Հայաստանի գավաթի խաղարկությունում։ Հիմա վտանգավոր իրավիճակ է Վարդան Պողոսյան, ուրարտուն փորձած չեզոքացնել սպառնալիքը, գրոհը չի ավարտվել, կլինի արված եւ գոլ! Հավասարեցնում է Աշիվը Գանձասար Կապանը եւ Վարդան Պողոսյանն է դառնում գոլի հեղինակ։ Սա շատ խորհրդանշական է ֆուտբոլիստ, որը բոլորովին վերջերս հենց ուրարտուից տեղափոխվեց Գանձասար Կապան, ավելի ճիշտ վերադարձավ Կապանյան թիմ։ Ա եւ Դավիթ Մինասյանի փոխանցումը, Քոչարյանը պայքարեց, դե իսկ Վարդան Պողոսյանը ի տարբերություն Անդրանիկ Քոչարյանի այսպիսի դիրքերից չի վրիպում։ Ինչ տեսնենք խաղադաշտում։ Մինչ այդ Գանձասար Կապանը նոր ուղիներ է փնտրում դեպի մրցակցի դարպասը, Տերտերյան, Վարդան Պողոսյան, կարող էր հերոսանալ Վարդան Պողոսյանը, չստացվեց, գրավել մրցակցի դարպասը ու ընդ որում կրկին Գանձասար Կապանի աջ եզրից ամեն ինչ ծնվեց։ Նուրարտուն ուղակի չի կարողանում դիմակայել, իսկ հիմա Եվգենի Բուտնիկ եւ գնդակը դարպասում է։ Տեսեք ինչքան արագ ամեն ինչ փոխվեց, վարկյաններ առաջ Գանձասար Կապանը մոտ էր հաջողության հասնելուն, սակայն չստացվեց եւ Ուրարտուն օգտագործեց իր հնարավորությունը։ Ֆուտբոլում այսպես է, վարկյանների ընթացքում ամեն ինչ կարող է փոխվել եւ պատժվեց Գանձասար Կապանը պաշտպանությունում հերթական բաստողման պատճառով։ Տեսնենք կրկնապատկերը, Յուրիցա Գրգեցի հաշվենկատ փոխանցումը, Խուան Ազոկար երկրորդ գոլային փոխանցում այսօր եւ փոխարինման մտած Եվգենի Բուտնիկն է դառնում գոլի հեղինակ, 3-2։ Օգտագործեց իր շանսը Ուրարտուն, քիչ առաջ մոտ էր գոլ բաց թողնելուն, իսկ հիմա տոնում է իր հաջողությունը։ Ահա այսպես եւ Գևորգ Նեոցյուն, Նայեկ Ասլանյանն է իրացնում եւ Գևորգ Նռանյանի հարվածը չի ստաց, Խուան Ազոկար, Բուտնիկ, կրկին Ազոկար, լավ փոխանցում էր եւ 4-2, Եվգենի Կոբզար, կրկին ձախողվեց Գանձասար Կապանի պաշտպանությունը։ Այսօր Ուրարտուի կազմում լավագույն անխոս Խուան Ազոկարն է, երրորդ գոլային փոխանցումը, փայլուն վիճակագրություն է սա։ Այո, գոլ չխփեց, բայց ինչքան մեծ դերակատարություն ունեցավ նրանում, որ հիմա հաշիվը 4-2-ս է, հերթական հաշվենկատ փոխանցում է, 3 շքեղ փոխանցում, եւ Եվգենի Կոբզարը այս դիրքից պարտավոր էր գրավել դարպասը։ Նախորդ տուրում Ուրարտուն պարտվեց 2-4 հաշվով, հիմա հաղթում է 4-2 հաշվով։ Ահա, հերթական անգամ Գանձասար Կապանի պաշտպանությունը անօգնական տեսք ուներ, կամ հնարավորությունների մեծ մասը կարողանում է վերածել գոլի։ Խնդիր, որը թիմն ուներ առաջնության մեկնարկում, թիմերն էլ ցանկանում են ավարտել հանդիպումը, Գանձասար Կապան այլևս ուժ չունի ընգրոհելու համար, Ուրարտուն էլ ուղղակի ցանկություն չունի, քանի որ ամեն ինչ վճռված է, 4-2 Ուրարտուն այս գոլ առա դրամատիկ եւ հետաքրքիր խաղում։